Ռուսաստանում ուշադիր հետևել են Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների վերջին գրեթե համաժամանակյա ասուլիսներին։ Մոսկվային մտահոգել է Երևան-Բաքու հարաբերություններում ի հայտ եկած բացասական միտումը։ Մարիա Զախարովայի խոսքով ռետորաբանության ակտիվացումը եւ փոխադարձ մեղադրանքները ուղեկցվում են տարածաշրջանում լարվածության աճով։ Ռուսաստանը կողմերին կոչի անում փոխզիջումային լուծումներ փնտրել եւ պատրաստ է օգնություն ցուցաբերել։ К сожалению, армянская сторона упустила хорошую возможность. Հայկական կողմը ցավոք բաց թողեց դեկտեմբերին Մոսկվայում ադրբեջանական կողմի հետ բանակցելու հնարավորությունը։ Խանգարեց խաղաղության պայմանագրի նաև հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման կարևոր հարցերի, այդ թվում Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի քննարկմանը։ Բայց առաջարկը մնում է ուժի մեջ։ Մոսկվան պատրաստ է հարթակ դրամադրել արտգործնախարարների հանդիպման համար։ Հայ և ռուս ժողովուրդներին կապում է ամուր բարեկամությունը և Մոսկվան վճռական է ընդլայնել հարաբերությունները երկկողմ ձևաչափով և ընդհանուր ինտեգրացիոն ասոցիացիաներում ՀԱՊԿ, ՅԱՏՄ։ На этом фоне заявление из Еревана о том, будто цитата «российское присутствие создает некие угрозы безопасности Армении», ну это абсурд. Այս ֆոնին Երևանի հայտարարությունները, թե ռուսական ռազմական ներկայությունը վտանգ է ներկայացնում Հայաստանի անվտանգության համար, աբսուրդ են։ Արկածախնդիրները, որոնք կոչ են անում ցույց տալ ռուս զինվորականներին դրան տեղը, չեն գիտակցում այդ քայլի հետևանքները։ Ռուսական կողմը շարունակում է Լաչինի միջանցքի ապաշրջափակման աշխատանքները։ Необходимо найти решение, приемлемое для всех сторон. Անհրաժեշտ է բոլոր կողմերի համար ընդունելի լուծում գտնել։ Այդ ճանապարհով այս պահին անցնում են մարդասիրական շարասյուներ։ Անընդունելի ենք համարում հրապարակային հարձակումները ռուս խաղաղապահների վրա, որոնք ապահովում են անվտանգություն։ Սա կարող է վնասել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Ըստ Զախարովայի, Լաչինի միջանցքի ճգնաժամը հաղթահարելու համար Մոսկվան պոպուլիզմով չի զբաղվում, այլ գերադասում է առարկայական լուծումներ գտնել։ ՀԱՊԿ-ի հարցում Հայաստանն առաջնորդվում է իր զինված ուժերի առաջնահերթ խնդիրներով, արձագանքելով անխախտ եղբայրություն զորավարությունը չեղարկելու Երևանի որոշմանը։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը հիշեցրել է, որ անցյալ տարի ևս Հայաստանը կոնտինգենտ չի հատկացրել Ղազախստանում անցկացվող վարժանքների համար։ Սա ստիպում է դաշնակիցներին վերագծել համաձայնեցված ծրագրերը և դժվարություն ները ստեղծում։ Այսուհանդերձ ՀԱՊԿ-ի շրջանակում աշխատանքները շարունակվում են և հարցը կլուծվի։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։